Շողոր ջան, իմացա՞ք, Բաքուն նամակ ա գրել Վենսին։ Ասել ա, որ էս տարածքում ես խաղաղություն եմ պաշտպանում, իմ երկրում միայն վերանորոգում են տարբեր կոնֆեսիաների եկեղեցիներ և քրիստոնյա նույնպես վերանորոգում են, միայն իմ մոտ ա էդ, և հայերը սպանել են ադրբեջանցիներն, իրենց տարածքից հանել են, պետք ա իրանք հետ գան և ադրբեջանական достопримечательностьները, հուշարձանները և մեչեթները պետք ա վերականգնվի։ Հա, բա գիտես ինչ բերնին եկող չկա։ Սաղ Արցախը քար ու քանդ արեց, կասետային ռումբեր արգելված գցեց, ոչ մեկ չբողոքեց։ Եկավ կանգնեց էդ տարածքի վրա, իրա քանդած, ռմբակոծված, որ մարդկանց վրա ա գցել։ Ասեց՝ հայերը քար ու քանդ են արել, մենք եկել ենք կառուցում ենք։ Բա բերնին ոչ մեկ չեկավ։ Էդքան եկեղեցի ու խաչքարեր ոչնչացրեց, մեկը չբողոքեց։ Դրա համար լեզվին ա տալի։ Սումգայիթից ոչ մեկ չբողոքեց։ Սումգայիթին 90-ականն են բողոքեցինք, հա։ Հիմա չէ։ Ոչ մի բան չասեցին։ Արցախցիներին հանեցին, ոչ մի բան չասեցին։ Հիմա մարդը բողոքում ա, ասում ա՝ պետք է ադրբեջանցիները վերադառնան ու պետք ա կառուցեն ինչ պետք ա։ Իրանց մեչեթները, չգիտեմ, իրանց թատրոնից էին, չէ՞, մի ժամանակ բողոքում, հա, թատրոնը և այլն, և այլն достопримечательностьները։ Բերնին եկող չկա։ Հետաքրքիր ա։ Մի թեթև լսեցի, այնտեղ էլ են ասեմ մոդուլային ատոմակայան կառուցեն։ Հետաքրքիր ա, առաջինը մեր մոտ են կառուցելու, թե այնտեղ։ Լավ կլիներ այնտեղ կառուցեին մի հատ, հետո նոր անցնեին մեր մոտ, եթե կկառուցվի ու կկարողանան կառուցեն։ Այ, չգիտեմ։ Հաջողություն ձեզ։